Ես ես Սիմի Սարգսյանն եմ եւ այսօր զրուցում եմ Տիկին Մուրադյանի հետ։ Ինչպե՞ս եք Տիկին Մուրադյան։ Շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Լավ։ Ինչ կարող եք պատմել մեզ ձեր մասին։ Ես Հասմիկ Մուրադյանն եմ, ծնվել, մեծացել, կրթություն եմ ստացել Հայաստանում, սովորել եմ Հայաստանի պետական մանկավարժականի մանկավարժություն եւ մեթոդիկա բաժնում, եւ արդեն 3.5 տարի է բնակվում եմ Ամերիկայում, եւ շուտով կլինի 2 տարի, ինչ աշխատում եմ Մանուկյան Դևերջյան վարժանում որպես արևելահայերենի ուսուցչուհի։ Ինչպես են տարբերությունները տեսնում այստեղի եւ Հայաստանի աշակերտների միջեւ։ Այստեղի աշակերտները իմ կարծիքով ավելի ինքնավստահ են, որը դրսևորվում է եւ ուսումնական գործընթացում, եւ խաղի ժամանակ։ Հայաստանի աշակերտները ավելի շատ են վախենում սխալվելուց, եւ դա էլ իրենց մոտեւավորում է ավելորդ բարդույթներ։ Ինչպես նաեւ այստեղի աշակերտները ավելի ինքնուրույն են մեծանում, որը գալիս է ծնողական խնամքի տարբեր մոտեցումներից։ Երբեմն տարբեր երկրներում պահանջվում է ծնողական դաստիարակության տարբեր մոտեցումներ, կախված միջավայրի պահանջմունքներից։ Դասավանդում եք առաջինից երրորդ դասարաններում արևելահայերեն։ Արդյոք երեխաները մտածում են հայերեն, եւ նրանցից քանի տոկոսն է հայախոս։ Ինչպես գիտենք, ամերիկայի գործնական եւ խոսակցական լեզուն հիմնականում անգլերենն է, եւ առօրյա խոսակցական լեզուն արևմտահայերենը, մասամբեր արևելահայերենը։ Մեր դպրոցի շրջանակներում կարող եմ ասել, որ երեխաների 50%-ը մտածում եւ խոսում են հայերեն։ Իսկ ինչ դժվարություններ ունի հայերենի դասատուն։ Հայերենի դասավանդումը սփյուռքում իսկապես մեծ դժվարությունների առջև է կանգնեցնում հայերենի ուսուցչին։ Ընդհանրապես սփյուռքը իրենից շատ դժվար ներկայացնում է իրենից շատ դժվար իրողություն, այսինքն ներկայացնում է մեկ ազգ, բայց ոչ մեկ մշակույթ, մեկ ժողովուրդ, բայց մեկ ոչ մշակույթ, մեկ ազգ, բայց ոչ մեկ լեզու, եւ դրա համար էլ հայերենի ուսուցչի համար դրված է ոչ միայն հայերենի դասավանդումը, այլ նաև երեխաների հայեցի դաստիարակումը։ Այդ իսկ պատճառով բոլոր պատեհարիտներով ջանք չեն խնայում, որպեսզի արժևորենք մեր պարգերն ու սովորույթները, եւ անընդհատ դրանց առավելությունների մասին խոսենք մեր աշակերտների հետ։ Իսկ ինչպես պիտի ծնողը աշխատի ուսուցիչի հետ, որ աշակերտը հայախոս լինի։ Իսկապես ծնողի եւ ուսուցչի համագործակցությունը երեխայի ուսուցման եւ դաստիարակության գործընթացում շատ կարեւոր է, սակայն ուզում եմ առավելագույն ուշադրությունը կենտրոնացնեմ ծնողների վրա, քանի որ ընդհանրապես այդ տարիքի երեխաների շրջանում ծնողներն են որոշում իրենց երեխաների անելիքները, եւ հենց արժեքների եւ ընդհանուր սովորույթների, բարքերի եւ մեր հայկական ամբողջ մշակույթի այդ հիմքերը ձևավորվում են ընտանիքում։ Եթե ծնողը ինչ վերաբերմունք որ ունեցավ, այնպես էլ իր աշակերտի, իր երեխայի կփոխանցվի։ Երբ եք ձեր աշխատանքից բավականություն ստանում։ Բավականություն եմ ստանում այն ժամանակ, երբ որ տեսնում եմ իմ դրած աշխատանքի արդյունքը։ Շատ շնորհակալ եմ Տիկին Մուրադյան։ Շնորհակալություն ձեզ նույնպես։